Ամեն տարի ապրիլի 7-ին հայարաքելական Սուրբ Եկեղեցին նշում է Մարիամ Աստվածածնի ավետման տոնը։ Դեռ տարիներ առաջ Գարեգին II-րդ ամենայն հայոց հայրապետի տնօրինությամբ տոնը հրճակվել է նաև մայրերի եւ մայրության բերկրանքին սպասող կանանց օրհնության օր։ Սուրբ Կայանևանքում ավետման տոնական պատարակը մատուցեց Զաքարիա Ծայրագույն վարդապետ Բաղումյանը։ Պատարակին ներկա էին Մայրաթորի միաբանական դասը, բազմաթիվ հավատացյալներ և Ֆրանսիայի Բուժ-Դյուրոն դեպարտամենտի խորհրդի նախագահ Մարտին Վասալի գլխավորած պատվիրակությունը, որին ավելի վաղ ընդունել էր ամենայն հայոց հայրապետը։ Տոնի ավետարանական պատմության համաձայն Գաբրիել Հրեշտակն Աստծո կողմից ուղարկվում է Գալիլեայի Նազարեթ քաղաք և Հովսեփի նշանածին Մարիամին ավետում, որ կհղիանա Սուրբ Հոգուց և Հիսուս անունով որդի կունենա, որը Բարձրյալի որդի կոչվի, կժառանգի Դավթի գահը և նրա թագավորությունը հավիտենական կլինի։ «Ահա տիրոջ աղախինն եմ, թող քո խոսքի պես լինի ինձ»։ Հրեշտակի ավետիսին պատասխանում է Մարիամը. Քրիստոսի ծնունդով Մարիամն այլևս պիտի կոչվեր Աստվածամայր, Տիրամայր։ Յուրաքանչյուր պատարակին մենք նախ եւ առաջ հենց Աստվածամոր բարեխոսությունն ենք խնդրում եւ պատահական չէ, որ մեր եկեղեցին Աստվածամորը վեր է դասում անգամ հրեշտակներից եւ հրեշտակապետներից, նրան համարելով ամենասրբուհի, իր քարոզում նշեց հայր Սուրբը, մեջբերելով բազում ավետարանական պատմություններ, որտեղ երևում է Տիրամոր անմնացորդ վստահությունը Տիրոջ հանդեպ։ Աստվածամայրը ոչ միայն սնեց մեր Տիրոջը, այլ նաև տառապեց և պատրաստ եղավ իր որդուն տալու հանուն մարդկության կրկության։ Ավետման այս պատմության մեջ անսահման վստահության պարագա, վստահություն Աստծո հանդեպ, առանց ընկրկելու, առանց մտածելու, առանց որևէ հարցեր տալու, սա է ամենակարևորը, որ մեզանից պահանջվում է, սիրելի քրիստոնյա եղբայրներ։ Տիրամոր բարեխոսությանն արժանանալու խնդրանքով հատկապես ավետման տոնին եկեղեցում շատ են լինում կանայք իրենց երեխաների հետ։ Մարիամ Աստվածամոր կերպարի մեջ յուրեղացած է առասարակ կնոջ դերը, նրա առաքելությունը, նրա հեզության, նրա հնազանդության, նրա սրբության, մաքրության, նրա մայրական գորովի, գորովանքի, իր որդու նկատմամբ եղած հավատարմության, ծնողական հավատարմություն էլ կա, գիտեք, նաև այդ ծնողական նաև գուրգուրանքի, սիրո խորհրդի մասին է այսօր, որ բոլորս պետք է խորհրդացենք։ Հայ մայրերը օրհնություն են մեզ համար, այն օրհնությունը, ինչ որ Մարիամ Աստվածամայրը ողջ մարդկության համար դարձավ։ Ուրեմն թող Աստված օրհնի մեր մայրերին և մեր մայրերը մեզ։ Արմենի մամա նշանակում է լինել շատ երջանիկ, շատ հպարտ ու շատ ուրախ, որը սկսվում է իրան կերակրելուց, հետո խնամելուց, սիրելուց։ Շատ բարդ պատասխանատու, ամենօրյա, չգիտեմ, աշխատանք, հաճելի հոգս և, չգիտեմ, պարգև, Աստծո պարգև միանշանակ։ Մարիանե Մանե, մկրտության անունը Մանե է։ Մեծ պատասխանատվություն է լինել մայր, քանի որ ոչ միայն քեզ համար ես այլևս պատասխանատու, այլ նաև ևս մեկի նման հրաշքի, և կարծում եմ, որ փոխադարձ պատասխանատվություն է, որովհետև ոչ միայն սովորեցնում ես, այլ նաև սովորում։ Սոնա Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։